550 մետր երկարություն ունեցող Օլեգ Կոշչևոյ, 300 մետր երկարություն ունեցող դեպի Սամբոյ-Տյուտոյի մարզադպրոց տանող հիմնանորոգված ճանապարհները հանձնվեցին շահագործման։ Տրանսպորտ չէր կարող անցնել, հիմա 20 համարի նաև երթուղային է այսպես կանցնի, կանգառներ կտեղադրեն, կկարգավորվի։ Գյումրու քաղաքապետը հենց Կոշչևոյ փողոցում էլ խոստանում է, բարեկարգման հերթը հասնելու է երկրորդական մյուս փողոցներին։ Հատկապես այս փողոցի սալապատումը առաջնային էր, քանի որ այսպես է անցնում դեպի մարզադպրոց, դպրոց, նախակրթարան և պոլիկլինիկա տանող ճանապարհը։ Մոտ 37 միլիոն դրամ է կազմել Ստեպանյան և Կոշչևոյ փողոցների համար ընդհանուր ծախսը։ Բնակիչները գոհ են, արդեն մաքուր փողոց ունեն, մայթերի հարցը, սակայն այստեղ էլ է անլուծելի մնում։ Երբևէ ստեղ բարեկարգման աշխատանքներ չկատարվել։ Հիմա էս իգնոր կարգավոր բարեկարգեցին, շատ լավ է, անցանելի է, շատ հաճելի որ մյուս փողոցներն էլ եղնի։ Նախկինում ահավոր վիճակ էր, հնարավոր էր կալոշներով նույնիսկ խանութ գնալ քալը։ Իսկ հիմա շնորհակալություն կհայտնենք մեր բոլորին։ Հաջորդ փողոցը դեպի Սամբոյ-Տյուտոյի մարզադպրոց տանող ճանապարհն էր, որը բազմաթիվ անգամներ հարթեցվելուց հետո վերջապես հիմնանորոգվեց։ Այս թաղամասի երեխաներին էլ բախտ վիճակվեց դպրոց հասնել մաքուր և հարթ ճանապարհով։ 99 թվականից խճապատում ենք, էլի նույն վիճակն է, խճապատում ենք, երևի 10-ական ես եմ խճապատել որպես ազգային ժողովի պատգամավոր։ Այսօր իրականում վերջնական մենք կարողացանք ասֆալտապատել։ Չէ, կիղտոտ երեխի դպրոց կիտային անպարվոք վիճակ, մեր ազնը զապաս հետները սապոք բան կտանային, որ հակնեին դպրոց մտնեին մաքուր վիճակում, իսկ հիմա կնան ազատ մտնիներ էլ լինի մաքուր վիճակով։ Հարիք անցնենք հոգեքս կելեր, ձեր ոտքերներս չէխ։ Սարկել են շատ լավ եղի, շատ գոյինք, շնորհակալինք, որ լավ սարկեցին։ Կատարվեց լավ աշխատանք, մոտ 300 մետր ասֆալտապատեցինք, նաև եզրաքարեր տեղադրվեց, և հիմա նաև խնդրեցին դպրոցի տնօրինությունը, նաև որ մինչև դպրոց հասնենք, խոստացա, որ կշարունակենք ծրագրի մեջ կմտցնենք, որպեսզի ոչ միայն 45 դպրոց, այլ շարունակենք, որովհետև այստեղ ծրագիրը, որը ունենք 23.5 միլիոնի, հիմնականում Երևանյան Խջուղի, Կոմիդաս և այս փողոցները բոլորը պետք է կարողանանք մենք ուրեմն ասֆալտապատել, սալապատել։ Սամվել Բալասանյանը նաև խոստանում է, բարեկարգ փողոցներ ունենալու երջանկություն կունենան նաև Անտարավան թաղամասի բնակիչները։ Այդտեղ նույնպես կարելի համարել մագիստրալ փոքրիկ փողոց, որը նաև երթուղային տաքսի է տեղ գնում, միշտ այդտեղ դժգոհություններ կա, ասում է հեշտը դրան էլ կանցնել, ասում է մի օր պարադ իրենց դռնով էլ կանցնել։ Մինչ այդ նորոգված երկրորդական փողոցների թիվն ու տեղադրված խաղահրապարակները էականորեն փոխել են քաղաքի տեսքը։ Գյումրու քաղաքային իշխանությունները նախատեսում են հաջորդ տարի ավելացնել նաև նոր խաղահրապարակների թիվը։